Բարև ձեզ, Ազատություն TV-ի եթերում Facebook-յան ասուլիսով այսօր հանդես կգա ժառանգություն խմբակցության պատգամավոր նախկին արտգործնախարար Ալեքսանդր Արզումանյանը։ Բարև ձեզ, պարոն Արզումանյան։ Բարև ձեզ։ Այսօր մենք պատասխանելու ենք Facebook-ի օգտատերերի հարցերին, ես հերթով կարդամ հարցերը, դրանք արդեն 20-ից ավելին են, Գարիկ Պողոսյանը գրել է, պարոն Արզումանյան, Եվրասիական միության անդամակցությունը կողմ է հանդես եկել բարգավաճ Հայաստանը։ Ըստ ձեզ ինչպիսին կլինի Հայաստանի ապագան նման կառույցի կազմում, չեք կարծում, որ երկրի անկախությունը հարցականի տակ կդրվի այդ դեպքում, հաշվի առնելով 70 տարվա մեծ կուտակած փորձը Ռուսաստանի հետ մեզ պարտադրված միության սահմաններում։ Ինչ եք կարծում, Հայաստանն ունի բավարար քաղաքական և դիվանագիտական ներուժ Եվրասիական միության անդամակցելու ուղղությամբ գործադրվող ճնշումներին դիմագրավելու համար։ Ունախ դուք ինքներդ ձեր հարցին պատասխանեցիք, այո, դա ոչ թե ապագա է անցյալ, մենք դա անցել ենք, տեսել ենք այդ 70 տարիների ընթացքում։ Ինքը Ռուսաստանի ղեկավարությունը դեռևս լավ չի պատկերացնում, թե ինչ է իրենից ներկայացնելու այդ Եվրասիական միությունը, սա դեռևս հռչակագրի տեսքով է, բայց ակնհայտ է, որ կան կայսերապաշտական նկարտումներ այդ առաջարկում, եւ դուք միանգամայն իրավացեք, որ դրանով մենք կնսեմացնենք մեր անկախությունը, եւ պետք է ամեն ինչ անել, ես չգիտեմ ունի իշխանությունը կանք թե չէ, բայց վստահ եմ, որ հասարակությունը պետք է այդ կանքը ունենա, որպեսզի ստիպի իշխանություններին չգնալ այդպիսի նվաստացուցիչ պայմաններով ինչ որ պայմանագրեր ստորագրելուն։ Մենք որպես պատգամավորներ, մեր խմբակցությունը ամենայն դեպս ամեն ինչ կանի, որ եթե հարցը մտնի ազգային ժողով, որպեսզի ստանա բացասական արձագանք։ Լավ, Արմեն Դավթյանը գրում է, պարոն Արզումանյան, դուք Տիգրան Առաքելյանին քաղբանտարկյալ համարում եք, անձամբ ճանաչում եք նրան։ Տիգրան Առաքելյանին շատ լավ ճանաչում եմ, դեռևս 2007 թվականի շարժման տարիներից միշտ եղել է շատ ակտիվ եւ ունեցել է ակտիվ քաղաքական կեցվածք, այս ձերբակալությունը անշուշտ քաղաքական ենթատեքստ ունի, եւ բոլոր տղաները, երիտասարդ ակտիվիստները, որոնք այսօր որոնց նկատմամբ դատավճիռ կայացվեց, շատ անհամաչափ, անհասկանալի դաժան դատավճիռ, պետք է ամեն ինչ անենք, որ նրանք չհամալրեն քաղբանտարկյալների, ուրեմն, տխրավրճակ ցուցակը։ Մենք թվում էր, թե մեկ տարի առաջ այլևս թոթափեցինք այդ բեռը, չունեինք քաղբանտարկյալներ, հիմա իշխանությունը ցավոք սրտի ընտրել է ոչ ճիշտ ճանապարհ, կարծում եմ, այն շարժումը, այն ակտիվիզմը, որ ձևավորվում է այսօր, ի պաշտպանություն հակ երիտասարդների, եւ որը ստացել է լիակատ առաջակցություն անդիմադիր քաղաքական դաշտի բոլոր կուսակցությունների, այդ թվում թե ազատ դեմոկրատների, թե ժառանգության կողմից, պետք է հետամուտ լինել, որ այդ ապորինի եւ դաժան դատավճիռը վերանայվի։ Այն դեպքում համարում եք քաղբանտարկել, թե ոչ։ Այո, ըստ բոլոր սահմանումների, քաղաքական դրդապատճառներով իրականացվող դատավարությունը, դա քաղաքական բանտարկյալի սահմանման մեջ մտնող գործընթաց է։ Լավ, անցնենք առաջ, Մարիամ Գրիգորյանն է գրում, պարոն Արզումանյան, ժառանգություն խմբակցության պատգամավոր Զարուհի Փոստանջանը վերջերս ասուլիսներից մեկում հայտարարեց, որ ձեր կուսակցությունը հավանական է համարում նախագահական ընտրություններին Ռաֆի Հովանիսյանի առաջադրումը, իսկ ձեր կարծիքով պարոն Հովանիսյանը իսկապես շանս ունի ընտրվելու, թե ընդդիմության առանձին թեկնածու առաջադրում եք հակ թեկնածուին չպաշտպանելու համար միայն, եւ երկրորդ պատասխանից հետո։ Ես շատ կհորդորեի մեր օգտատերերին Facebook-ի, որ ինձ ուղված հարցեր տայիք, ես չեմ սիրում մեկնաբանել այլ քաղաքական գործիչների, պատգամավորների, հանրային մարդկանց հայտարարությունները։ Դուք ասացիք ձեր կուսակցությունը, մենք ժառանգություն կուսակցության մաս չենք կազմում, ես ներկայացնում եմ ազատ դեմոկրատներ կուսակցությունը, որը ժառանգություն կուսակցության հետ միասին համատեղ ցուցակով, դաշինքով մասնակցել է խորհրդարանական ընտրություններին, և մենք այսօր հանդիսանում ենք ժառանգություն խմբակցության մաս։ Զարուհի Փոստանջանը խոսել է ժառանգության կուսակցության ցանկության և որոշման մասին, որը վերջնական դեռ ֆորմալ ձևակերպում չի ստացել, հավանաբար այդ հարցի պատասխանը կլինի սեպտեմբերին։ Ակնհայտ է, որ մենք միասին մասնակցելով նույն նախընտրական ծրագիրը ներկայացնելով
Շատ տրամաբանական է, որ ազատ դեմոկրատները պաշտպանեն Ռաֆի Հովհաննիսյանի թեկնածությունը, եթե նա որոշի այնուամենայնիվ առաջադրվել։ Լավ, վերջ։ Երկրորդ հարցը նույն օգտատերն ունի, հարցնում է, ինչու հանդես չեք գալիս հակակտիվիստների դեմ կայացված ապօրինի դատավճռի քննադատական հայտարարությամբ, որպես նախկին քաղաքբան տարկել չեք մասնակցում բողոքի ակցիաներին, ինչ եք կարծում, վճռը քաղաքական պատվեր է, թե ոչ։ Վճռից խոսեցի, անշուշտ քաղաքական է, չեք մասնակցում ազատ դեմոկրատներ կուսակցության բազմաթիվ անդամներ, այդ թվում երկու վարչության անդամներ մասնակցել են, եթե խոսքը պիկետի մասին է դատախազության մոտ, այդ պիկետին ժառանգության խմբակցությունը մեր ընդհանուր որոշմամբ ներկայացված էր Զարուհի Փոստանջանի միջոցով, որը գիտեք մշտապես շատ ակտիվ է եղել քաղաքբան տարկյալների հարցում, այցելել է ուրեմն մեկուսարաններում քաղաքբան տարկյալներին, մենք ամեն մեկս մեր հնարավորությունների սահմաններում ամեն ինչ անում ենք, սա պրոցես է, մի ակցիային կարելի է մասնակցել, մյուս ինչը մասնակցել, սա գործընթաց է, պետք է ամեն ինչ անենք, ինչպես ասացի, որ այդ տվաները ազատ արձակվեն։ Լավ, պարոն Արզմանյան, այս թեմայով գրքին հարց կա եւ քանի որ մենք պարտավոր ենք բոլոր հարցերը հնչեցնել, ես հնչեցնեմ, դուք որոշեք կպատասխանեք, թե ոչ, Եվա Ադամյանն է գրում։ Պարոն Արզմանյան, երեք դատախարության մոտ տեղի ունեցավ բողոքի ակցիայի պաշտպանություն Տիգրան Արաքելյանի, Սարգիս Գևորգյանի, Դավիթ Քիրամիջանի, Արտակարապետյանի։ Այդ տղաներ նոր ու գիշեր պայքարել են ձեր ազատության համար, իսկ դուք չսատարեցիք իրենց։ Պարոն Արզմանյան, ինչու՞։ Ինչպես տեսնում եմ, ինչունել մեծատարելով է, հա, դա Facebook-յան ժարգոնով, դա բղավել կամ գորալ է նշանակում, սիրելի Եվա, մենք միմյանց շատ վաղուց ենք ճանաչում, նախ ես այդ ձևակերպմանը ձեր չեմ կարող համաձայնել ձևակերպման հետ, այդ տղաները չեն պայքարել իմ ազատության համար, այլ մենք բոլորս միասին, Եվա, դուք, ես, այդ տղաները պայքարել ենք մեր բոլորի ազատության համար և մեր երեխաների ազատության համար, այնպես է ստացվել, որ մեզանից ոմանք պայքարը շարունակել են բանտերում, մյուսները դրսերում և դա եղել է երկարաժամկետ պայքար։ Դուք այդ հարցադրումը, որ տալիս եք ինչու, ես նոր հոնց որ նախորդ հարցի պատասխանում տվեցի պատասխանը, ես ձեզ հիշեցնեմ, որ մեկ ու կես տարի նստելուց հետո, ես ևս մեկ ու կես տարի, մենք դեռևս 14 քաղաքբան տարկյալներ ունենք, կար մի տրադիցիա, որ ամեն ուրբաթ ժամը 2-ից 3-ը գլխավոր դատախազության շենքի առջև իրականացվում էր պիկետ քաղաքբան տարկյալների կանանց նախաձեռնությամբ, դա տևել է 3 տարի ընդհանուր առմամբ, ես ինքս դուրս գալուց հետո տարի ու կես մասնակցել եմ բոլոր պիկետներին, այդ տարի ու կեսը ներառում է մոտավորապես թվով 78 ուրբաթոր, 78 պիկետ, այդ պիկետների ժամանակ, հարգելի Եվա, ես ձեզ ընդամենը մեկ անգամ եմ տեսել, այն էլ պատճառը այն էր, որ եթե հիշում եք քաղաքբան տարկյալ Նիկոլ Փաշինյանի նկատմամբ բռնություն էր իրականացվել և այդ օրը հատուկ ի պաշտպանություն Նիկոլ Փաշինյանի շատ ավելի մեծ պիկետ եղավ, դա միակ օրն է, որ ես ձեզ տեսել եմ և կարող եմ ձեզ հարց տալ, ինչու հարգելի Եվա 77 շաբաթ շարունակ ես ձեզ ոչ մի անգամ չտեսա այդ մեր ընկերներ Սասուն Միքայելյանի, Նիկոլ Փաշինյանի, Արամ Բարեղամյանի, Աշոտ Մանուկյանի և մյուս մեր ընկերների Հարութ Ուռուցյանի, Սարգիս Հասպանյանի ազատության համար տարվող պիկետներում։ Ես նորից կրկնում եմ, որ ես իմ բոլոր հնարավորություններով, իմ միջազգային կապերով ամեն ինչ անելու եմ, որ փորձեմ իմ ուժերի ներածի չափով աջակցել Տիգրան Արաքելյանի շուտ ազատ արձակմանը և թույլ չտալ, որ մյուս երիտասարդները հայտնվեն բանտում, դա լավ ճանապարհ չի երիտասարդ քաղաքական գործիչների համար։ Արևիկ Հովհաննիսյանն է գրում, ինձ հետաքրքրում է, թե նախկին արտգործ նախարարն ինչ կարծիք ունի Հայաստանի վիճակի ընդունել այդքան մեծ թվով Սիրիա հայերի, ապահովել աշխատանքով ու կացարանով Հայաստանի քաղաքացին, այստեղ իր կարծիքն է, ամեն դեպքում, եթե կարծում եք, արժե կարդամ կարծիքը։ Համեցեք, համեցեք։ Հայաստանի քաղաքացիների մեծ մասը հենց այդ ամենի համար էլ արտագաղթում են երկրից, այսքան տարի այնտեղ առոք փառոք ապրելուց հետո, անգամ սեփական փոքր բիզնես ստեղծելու հնարավորություն ունեցող Սիրիա հայերը կգան ու կտեղավորվեն այստեղ, այնինչ արտերկրում կարող են իրենց գլուխը պահել։ Բայց դե եթե Հայաստանում օգնություն կա, ընդառաջում կա, ինչու չօգտվեն, որ ինչ խոսք շատերի համար իսկապես ցավում են, բայց նախ Հայաստանի քաղաքացիների համար են ցավում, այս անգամ էլ նրանք աննկատ կմնան, հիմա Սիրիա հայերն ուշադրության կենտրոնում կլինեն։ Ունակ այս հարցին ես մի քիչ ավելի ծավալուն կպատասխանեմ, այս հարցը մի քանի բաղադրիչներ ունի, նախ
Հայաստանի իշխանությունները ցավոք սրտի adekvat չարձագանքեցին այն իրադարձություններին, որ տեղի ունեցան Սիրիայում, սրան պետք էր նախապատրաստվել թերևս կես տարի առաջ, ակնհայտ էր, որ զարգացումները տանելու են բռնությունների, զարգացումները տանելու են քաղաքացիական պատերազմի և հիմնական թիրախներից են լինելու քրիստոնյաները և մասնավորապես հայկական համայնքը, և պետք էր այն ժամանակվանից նախապատրաստվել, որ կարող է մեծ հոսք լինի։ Ուրեմն նախ ձեզ ասեմ, ինչպես էր անունը հարցուցի, որ Արևիկ Հովանեսյան, հարգելի Արևիկ, որ սիրահայերի մեծ մասը, զգալի մասը հավանաբար կփորձի հանգրվանել կողքի Լիբանանում, քանի որ նրանցից շատերը շատ սերտ կապեր ունեն Լիբանանի հետ, ունեն ազգականներ եւ այլն, եւ բիզնես հետաքրքրություններ, նաեւ նույն միջավայրն է արաբական երկիրը սովոր են։ Երկրորդը, ձեր հարցի մեջ կա շատ մի վիրավորական բան, նրանք մեր հայրենակիցներն են եւ փախչում են ոչ լավ կյանքից, այլ քաղաքացիական պատերազմից։ Դուք պատկերացրեք, որ մեր հայերին այդ սփյուռքը ձևավորվել է որպես ցեղասպանության արդյունք։ Եթե մենք հայերս, որոնք փախնում էին մազապուրծ էին լինում ցեղասպանությունից, գնում էին նույն Սիրիա եւ նրանց ասեին, ինչի պետք է հայերը գան, մենք այստեղ իրենց ընդունենք եւ նույն Ֆրանսիան եւ այսինքն մի կողմ դրած դեր, որ կոնե բարեկեցիկ ինչ-որ առումով այն ժամանակ կյանքով էր ապրում Եվրոպան և կարողանում էր, բայց նույն Եգիպտոսը, նույն Սիրիան, նույն Լիբանանը ընդունել է մեր եղբայրերին և քույրերին, այդ պապերին, հա, և հնարավորություն է տվել գոյատևել, ապրել, մշակույթը պահել, լեզուն պահել։ Հիմա այդ մարդիկ գալիս են, ինչ ասել է, դա մի քիչ նույնիսկ ռասիստական դրսևորում ունի։ Ես կարծում եմ, մենք ուզում ենք կառուցել ժողովրդավարական ազատական պետություն, որում մենք պետք է տանք բոլոր հնարավորությունները աղետներից հուսափող մարդկանց։ Մենք մեր կյանքի ընթացքում շատ արհավիրքների միջով ենք անցել և պետք է թույլ չտանք նման նույնիսկ խոսակցություններ մեզանում։ Այնպես որ կարծում եմ, պետք է ամեն ինչ անել, որ ոչ միայն Հայաստանի քաղաքացիները, այլ բոլոր նրանք, ով ցանկություն ունի Հայաստանում ապրել, ստեղծել լավ պայմաններ բոլորի համար և փորձել լավ երկիր կառուցել։ Իսկ եթե մի քիչ մանրամասնենք, հա, խոսեք, խնդրում եմ, կառավարության արձագանքի մասին ու ընդհանուր առմամբ ուշադրությունը որքանով է տեղին։ Նո, ինչպես ասացի, շատ բան է, ռեակտիվ է, հա, մեր մոտեցումը, արդեն որպես արձագանքում ենք իրադարձություններին, որոնք տեղի ունեցան, մենք ցավոք սրտի շատ հաճախ ինքներս ինքնուրույն չենք հետևում այդ տարածաշրջանում տեղի ունեցող բաներին և ապավինում ենք շատ ավելի մեծ եղբոր գնահատականներին, հա, Ռուսաստանից եկող գնահատականներին։ Պետք է ասել, որ ռուսական, ռուսաստանյան արաբագիտությունը, արևելագիտությունը դեռևս կաշկանդված է սովետական ստերի ստերեոտիպերով և չի կարողանում ձերբազատվել այդ ստերեոտիպերից, և շատ-շատեր այդ արևելագետների դեռևս առաջնորդվում են սառը պատերազմի տրամաբանությամբ, սառը պատերազմի տերմինաբանությամբ, և հայտարություններ էին անում, որոնք ավելի հանգստացնում էին հավանաբար Հայաստանի իշխանություններին, շատ ոչ ադեկվատ գնահատական է տրվել թե Ռուսաստանի, թե Հայաստանի կողմից, դա թերևս հիմնական թվացումն է։ Ոչ ադեկվատ, մի քիչ մանրամասնենք, հա, խնդրում եմ, ինչ ասել եք ոչ ադեկվատ, կոնկրետ Հայաստանի կողմից։ Այսինքն պետք է պատվիրակություններ գնային, պետք է սիրահայության հետ քննարկումներ սկսեին, պարզեին ինչի կարիքները կան, այդ արմավիայի պատմությունը ոչ թե պետք է տեղի ունենա նրանից հետո, որ նման իրավիճակ ստեղծվեց, այլ նախապես քննարկել հնարավորությունները, ամիսներ առաջ մշակել հնարավոր դուրսբերման ճանապարհները, ուղիները, օդանավերի վարձակալումը, չգիտեմ, ավտոբուսների նախապատրաստումը, այդ ամեն ինչը պետք էր անել, և նման ֆորս մաժորային իրավիճակում չենք լինի, և մի սեփականատիրոջ քմա հայճույքից կախված չէր լինի ամբողջ մի համայնքի, ուրեմն, ապագան, և պետք է հաշվի առնենք, որ ինչ կորուստներ կունենան այդ մարդիկ մի օրվա ընթացքում, նրանց ողջ ունեցվածքը արժե զրկվեց, նրանք հիմա կոպեկներով նստած մտածում են ինչպես անեն, որ գան գոնե Հայաստան, մենք էլ այստեղ քննարկում ենք արժի իրենց ընդունել, թե ոչ, սա պետք էր նախապես շատ պլանավորված, ծրագրավորված օգնություն ցուցաբերել մեր։ Լավ, շնորհակալ եմ, անցնենք առաջ Նարեկ Մարգարյանն ասում է, պարոն Արզմանյան, ճիշտն ասեք, Վանոյի վերադարձի շուրջ խոսակցություններն ու պրիկոլն են։ Հարգելի Նարեկ, իհարկե անշուշտ կարելի է
Ամեն ինչում գտնել, որ կարող է սրա կամ նրա պրիկոլ լինել, նաև կարելի է կան մարդիկ դուք որպես հումորի լավ զգացում ունեցող մարդը անվանում եք պրիկոլ, մեկ ուրիշը, որը դավադրությունների տեսությամբ է տարապում, դա համարում է դավադրություն ընդդեմ հայրականության եւ այլն, բայց եթե այդ հարցին նաեւ այլ տեսանկյունից նայենք, խոսք է գնում Հայաստանի քաղաքացու մասին, որը ունի կին, ընտանիք, երեխաներ, որը 12 տարի է զրկված է հնարավորությունից ապրելու իր հայրենիքում, տեսնելու իր որդու դպրոց հաճախելը, ինչպես է որդին մեծանում, շփվելու իր հարազատների հետ, եւ դա այն պատճառով, որ չի կարողանում մեր հանրապետությունը դեռևս ապահովել արդարադատություն։ Հարցը նրանում չի, մեղավոր է թե մեղավոր չէ կամ ինչ, տարբեր գնահատականներ կան։ Հարցը այն մասին է, որ Հայաստանի քաղաքացի, որը իրավունք ունի իր երկրում ստանա արդարադատություն, դա մեր բոլորի պարտքն է ապահովել, եւ դա մեր սահմանադրությամբ ամրագրված իրավունքն է, որ մենք երաշխավոր պետք է, որ երաշխավորենք մեր բոլոր քաղաքացիների համար։ Հիմա շատ է խոսվում, որ նախաձեռնություն է, նորություն է, ինչ-որ մարդկանց մատնեն խար Facebook-ում էլ կան խմբեր, որոնք պահանջում են վերադարձ։ Դա պարբերաբար եղել է, Վանոյի մասին մասշտաբես խոսվել է, ես նաեւ ուրախ եմ այն առումով, որ հիմա մի սերունդ կա Հայաստանում, որը չի լսել, չի ճանաչում, չի պատկերացնում ով է Վանո Սիրադարյանը, բացի ամեն ինչից իր քաղաքական կարիերայից, նաև պետք է հաշվի առնենք, որ Վանո Սիրադարյանը հայ իրականության մեջ, հայ ժամանակակից լավագույն գրողներից մեկն է, հայ լավագույն արձակագիրներից մեկն է, որի արվեստի հետ, որի գրածների հետ պետք է ծանոթանա նրա, եւ շատ ուրախ եմ, որ մտավորականներից առաջ եկավ այս նախաձեռնությունը, ելք խումբ է ստեղծվել Facebook-ում Վարդուհի Սիմոնյանի կողմից, և ես անմիջապես արձագանքել եմ, թե որպես Հայաստանի քաղաքացի, թե որպես մտավորական, թե որպես Վանո Սիրադարյանի ընկեր, և կարծում եմ, որ դա շատ նորմալ բան է, որ մարդիկ պետք է փորձենք, հարցը այն չի, որ արդարացնում ենք, ընդունում ենք Վանոյի տեսակետները կամ բան, այդքան սուր պետք չէ դնել, պետք է ընդամենը գիտակցել, որ նա օժտված է բոլոր այն իրավունքներով, ինչ մյուս Հայաստանի քաղաքացիները։ Լավ, Արտինե Սիմոնյան հարցում է պարոն Արզումանյան, Արցախում ժառանգություն կուսակցությունն ամենաարցախամետ կուսակցությունն էին համարում, ընտրություններում պարտված Վիտալի Բալասանյանի օգնականները, ասում Հայկ Խանոմյանը, իսկ ժառանգության падգամավորներին Ղարաբաղի տարածքների ամբողջականության պահպանման համար ամենաակտիվ պայքարողներ, կուսակցության դիրքորոշումն է փոխվել, թե խորհրդանում ժառանգություն ներկայացնող նոր падգամավորների դիրքորոշումն է այլ, որ ժառանգությունն այլևս արցախամետ կուսակցություն չեն համարում։ Նո, հետաքրքիր հարցեր, Արփինե, նախ ոնց փաստորեն միայն Հայկ Խանոմյանն է, հա, ողջ արցախահայության անունից գնահատական տալիս, չգիտեմ այդ ինչ չափանիշներով եք եւ ինչ չափման միավորներ եք դուք օգտագործում չափելիս, ժառանգություն կուսակցությունը ինչպես եղել է արցախամետ, եթե այդպես հա անվանենք, հավանաբար այդպես էլ շարունակում է, հարցը ավելի ճիշտ գտնվել ժառանգություն կուսակցությանը, ես որպես ազատ դեմոկրատներ կուսակցության անդամ եւ որպես ժառանգություն խմբակցության անդամ ասում, որ բոլոր այն նախաձեռնությունները, որ նախորդ գումարման խորհրդարանում առաջ են քաշվել ժառանգության կողմից, մենք հետամուտ ենք լինելու այս նոր գումարման խորհրդարանում շարունակելու ենք հետամուտ լինել, շատ ակտիվ մենք շատ հաճախ ենք լինում Արցախում, վերջերս ժառանգության խմբակցության անդամ Խաչատուր Քոքոբելյանը պատվիրակության կազմում Հայաստանի ազգային ժողովի մասնակցեց դիտորդական առաքելությամբ, Արցախի ընտրություններին այցելել է գրեթե բոլոր շրջանների տեղամասեր, ակտիվ հանդիպումներ ունեցել բոլոր թեկնածուների հետ, մինչ ընտրությունները, թե ժառանգությունը, թե ազատ դեմոկրատները հայտարարություններով են հանդես եկել ընտրությունների կարևորության մասին, ազատ արդար ընտրությունների անցկացնելու, տվել են դրական գնահատական ընտրությունների արդյունքներին, և կարծում ենք սա հերթական քայլ էր Ներքին Ղարաբաղի կամ Արցախի անկախության միջազգային ճանաչման ճանապարհին, և կհորդորեի, որ հետևեք գործունեությանը և ոչ թե նստեք և ինչ-որ ձեր կողմից մոգոնված չափորիչներով որոշեք ով արցախամետ է, ով ոչ արցախամետ։ Լավ,
Arman Թորոսյան հարցնում է. Պարոն Արզմանյան, դուք համարում եք, որ այսօրվա անդիմությունը պարակտված է։ Իմ կարծիքով այդպես է, եթե այո, ապա որն է պատճառը, ինչ է անում ժառանգությունը դա վերացնելու համար։ Ես պարակտված չեմ համարում անդիմությունը, անդիմությունը մենք գիտեք, բանից էլ պետք է ձերբազատվենք այդ կարծրատիպերից, որ ամեն ինչ յունիֆորմ չի լինում, բոլորը մի, բոլորը իշխանություն, բոլորը մի ձևի անդիմություն, անդիմության մեջ կան տարբեր մոտեցումներ ունեցող մարդիկ, տարբեր գաղափարախոսությունների դավանող կուսակցություններ, փորձը ցույց է տալիս, որ այսօր անդիմությունը լայնորեն ներկայացած սպեկտրը նկատի ունեն, ոչ թե քանակը, ներկայացված է ազգային ժողովում, կան երեք խմբակցություններ տարբեր գաղափարախոսություններով, որոնք գոնե այս անցած երկու ամիսների ընթացքում բոլոր հարցերում կարևոր հանդես են եկել միասնական մոտեցումներով, լինի դա կառավարության այդ ամպագորգոր ծրագրի դեմ քվեարկելը, Սևանալճի ջրառումների դեմ քվեարկելը, վարկային պարտավորությունների դեմ քվեարկելը, հարսնակարի հետ կապված այս բոլոր նախաձեռնությունները, հավանաբար հարցեր կլինեն, դրան դեռ կհանրադառնանք։ Չկան հարցեր, այնպես որ եթե ցանկություն ունեք, կարող եք նաև հարսնակարի հետ։ Հա, ուզում եմ ասեմ, որ այդ հարցով էլ եղավ, գիտեք, նախաձեռնություն, 4 խմբակցություններ դիմեցին ազգային ժողովի նախագահային պահանջելով իրավապահ մարմինների ղեկավարների հետ հանդիպում, որը մերժվեց, հետո 3 կուսակցությունները, անդիմադիր կուսակցությունները, խմբակցությունները, ՀԱԿ-ը, ժառանգությունը եւ ՀՈԻԴԱ-ն հանդես եկան ընդհանուր հարցաշարով, դիմեցին կառավարությանը, որպեսզի ստանան պատասխաններ, եղավ նախաձեռնություն արտահերթ նստաշրջանում արելու վերաբերյալ, որը ցավոք սրտի տապալվեց, որովհետեւ կուսակցություններից մեկը այնուամենայնիվ չմիացավ նախաձեռնությանը, բայց այդ պրոցեսը շարունակվում է, այնպես որ ես չեմ գտնում, որ դա պարակտվածության բան է, պետք չէ ամեն ինչում մտածել, որ ամեն ինչ պետք է լինի միասնական, միշտ չի, որ միասնականը լավ է, ավելի լավ է կարծիքների բազմազանության մեջ գտնենք ռացիոնալ լուծումներ, որը կսպասարկի հասարակության ամենալայն սպեկտրի շարքը։ Լավ, Արան Նարսիզյանն ասում է, որ իր կարծիքով ներկայիս ստատուս քվոն Արցախի հարցում ձեռնտու չի ոչ ՀՀ-ին եւ ոչ էլ Լեռնային Ղարաբաղին։ Որպես դիվանագետ ինչ է կարծում, ինչպեսի արձագանք կլինի միջազգային հանրության կողմից, եթե Հայաստանը հայտարարի, որ Լեռնային Ղարաբաղ-Ադրբեջան կոնֆլիկտում կա ընդհանրապես 2 կողմ՝ միջազգային եւ ԽՍՀՄ բոլոր օրենքներով ինքնորոշված Լեռնային Ղարաբաղ եւ Ադրբեջանը, իսկ Հայաստանը ընդհանրապես սատարում է ինքնորոշված Լեռնային Ղարաբաղին եւ բնականաբար դուրս գալիս բանակցություններից։ Վաղը Հայաստանը կարող է սատարել մեկ այլ ինքնորոշված սուբյեկտ, օրինակ Հարավային Օսիան։ Հայաստանը հո չի նստելու բանակցություններ վարի Վրաստանի հետ Օսիայի ճանաչման հարցով, չէ՞ որ Հայաստանի բանակցային կողմ լինելը անուղղակիորեն հարցի ինքնորոշման դաշտից տեղափոխում է անեքսիայի դաշտ։ Օսիայի հետ համեմատությունը չափազանց էքստրավագանտ է, հա, ես այո, անշուշտ Հայաստանը չի կարող մասնակցել Վրաստանի եւ Հարավային Օսիայի միջև ընթացող բանակցություններին, ինչպես չէր կարող մասնակցել Ռուանդայում թուտցիների եւ հութուների ընթացող բանակցություններին։ Սա համահայկական հարց է, մեր ժողովրդի մի հատվածը գերեվարված է եղել հազարամյակներով եւ ապրում է այդ տարածքում։ Բանակցային ընթացից դուրս գալը ամենևին ընդունելի չեմ համարում, բայց ես ձեզ հիշեցնեմ, որ եկա միջազգային ընդունված ֆորմատ, որը ընդունվել է ԵԱԿ-ը Բուդապեշտի գագաթնաժողովում, անդամ երկրների նախագահների մակարդակով միաձայն ընդունվել է որոշում, որով ստեղծվել է Մինսկի խումբը եւ որում կոնֆլիկտող կողմեր են համարվում եւ ֆորմատ է ձևավորվել բանակցային Հայաստանի, Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի ընտրված ներկայացուցիչների միջով։ Այդ ֆորմատով են ընթացել բանակցությունները մինչեւ 1998 թվականի իշխանափոխությունը Հայաստանում, որից հետո Ռոբերտ Քոչարյանը միանձնյա որոշում է կայացրել եւ իր վրա էր վերցրել Լեռնային Ղարաբաղին եւ Հայաստանին ներկայացնելու ուրեմն առաքելությունը, դրանով դուրս մղելով Լեռնային Ղարաբաղի պատվիրակությունը բանակցային գործընթացից։ Վերջին 14 տարիների մեր այս դիվանագիտական տեղում դոփելու
Բանը միակ արդյունքն է այդ անխոհեմ քայլի, որ արել էր Ռոբերտ Քոչարյանը։ Այսօրվա իշխանությունները, կարծում եմ, պետք է, եւ այդ մասին խոսում են արդեն, պետք է ամեն ինչ անեն, որ վերականգնվի միջազգայինորեն ընդունված ֆորմատը եւ Լեռնային Ղարաբաղը վերադառնա բանակցությունների սեղանին։ Հայաստանի Հանրապետությունը այդ բանակցություններին մասնակցում է, որտեղ Հայաստանի Հանրապետությունը ստանձնել է Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավորի, եւ մենք թույլ չենք կարող տալ, որ մեր եղբայրների եւ քույրերի ազատության նկատմամբ որևէ ոտնձգություն լինի Ադրբեջանի կողմից։ Դա է պատճառը, որ մենք մասնակցում ենք եւ շարունակելու ենք մասնակցել, բայց պետք է պնդենք, որ Լեռնային Ղարաբաղը ինքը մասնակցի իր ճակատագրի վերաբերյալ բոլոր բանակցային գործընթացներին։ Հայկ Սիրունյանն ասում է, դուք ոնց որ հասկանում եմ, չորնի կարդինալ դիտխոսն եք գրում, ՀԱԿ, ժառանգություն, ՀՀՇ, ամենտեղ եղել եք, ամենտեղ ասել եք, ով որ գնա, որ ժամին, որտեղ լինի, բայց ոնց որ թե լավ ստրատեգ չեք քաղաքականության մեջ, ինչպես եք գտնում։ Նու նախ ձեզ Հայկ ինչան Սիրունյան, Հայկ Սիրունյան, նախ ձեզ խորդ կտայի տերմինները օգտագործելիս ճիշտ օգտագործեք, դա կոչվում է սերի կարդինալ, եթե այն ինչ որ դուք մտածում եք, դա ծագումնաբանությունն էլ ձեզի բացատրեմ, դա գալիս է Ֆրանսիայից, դերևս Լյուդովիկո 13-րդի ժամանակ կար կարմիր կարդինալ, կարդինալ Ռիշելյեն, եւ կար հայր Ժոզեֆը, որը կապուցին էր եւ գորշ մանտիայով վերման գալի, դրա համար էլ կոչվում էր գորշ կարդինալ, եւ ընդհանրապես այդ տերմինը հաջորդ անգամ օգտագործելիս պետք է գիտակցեք, որ դա խոսքը գնում է անդերկուլիսային գործնեության մասին, գորշ կարդինալ լինում է այն մարդը, որը որևէ ֆորմալ պաշտոն չի ստանձնում, որևէ լիազորություն, պարտավորություն չունի եւ կուլիսների հետեւից ազդում է քաղաքական գործընթացների վրա, այսինքն իմ պարագայում, որի քաղաքական գործնությունը հրապարակային է, որը ազգային ժողովի պատգամավոր է, դա անհեթեթ է նման ձևակերպում տալ, այդ թվարկվածը մի քիչ անհասկանալի է, ՀԱԿ, ժառանգություն, ՀՀՇ, ոնց որ ես ինչ-որ տեղից տեղ եմ տեղափոխվել կամ բանախ, ես Հայոց համազգային շարժման կուսակցության անդամ դարձել եմ 1998 թվականի նոյեմբերին, երբ ՀՀՇ-ից ով հնարավոր է արդեն փախել էր եւ իշխանական կերակրատաշտակի մոտ տեղեր զբաղեցրել։ ՀԱԿ-ի ստեղծման ժամանակ եղել եմ Կալանավայրում որպես քաղբանտարկյալ, ՀՀՇ-ն ընդունվել է ՀԱԿ, այդպիսով մենք որպես կուսակցության անդամ դարել ենք ՀԱԿ-ի ժառանգության անդամ, երբևէ չեմ եղել, չեմ, դժվար լինեմ, մենք ժառանգության հետ դաշինք ենք կազմել, իմ համախոհների հետ միասին 2 տարի առաջ մենք ստեղծել ենք Ազատ դեմոկրատներ կուսակցությունը, այդ դաշինքով հանդես են գալիս եւ այսօր շատ ջերմ հարաբերություններ նման բաներ հանձնարել, ով ինչ անի, ով ինչ խոսի, բան չգիտեմ, ես ազատական մարդ եմ, ազատական կուսակցություն եմ ներկայացնում, մեզանում հրահանգներով չենք ֆեյթ բաներ չէ, եֆրեյտորների կուսակցություն չի, դա մենք հրահանգներ իրար չենք տալիս, այնպես որ լավ ստրատեգի եմ թե չէ, դա ձեր որոշելիքը չի, կարծում եմ, ես գոհ եմ, ձեզ էլ հաջողություն եմ ցանկանում։ Լավ, շնորհակալ եմ, Հասմիկ Հարությունյանն է գրել, պարոն Արզումանյան, հետաքրքիր է իմանալ, թե ժառանգություն իբրև կուսակցություն եւ Ռաֆի Հովանիսյանն իբրև դրա առաջնորդ ունեն արդյոք այնպիսի առավելություններ, որ ձեզ դրթեցին ընտրություններից առաջ դաշինքի մեջ մտնելու նրանց, այլ ոչ թե ձեր վաղեմի հարազատ կոնգրեսի հետ։ Եթե կան նման առավելություններ, կարող եք նշել դրանք արևմտամետ, ռուսամիտությունից զատ, որևէ տեղ նախ նման կողմնորոշումներ չկան հրապարակում, բացի այդ, դրանք միշտ էլ անլուրջ եւ հավասարապես ոչ հայանպաստ։ Շնորհակալություն։ Նախ բարի օր, հարգելի Հասմիկ, ճիշտ ասած մենք հարցնացու չենք ընտրում, որ առավելություններով կամ բաներով, մենք գաղափարներով ենք առաջնորդվում։ Ժառանգություն կուսակցության գաղափարախոսությունը, որը ազատական է եւ համանունչ է Ազատ դեմոկրատների գաղափարախոսությանը, դա էր պատճառը, որ մենք նախընտրել ենք դաշինքով հանդես գալ։ Պատճառներից մեկը, որ մենք ՀԱԿ-ի հետ չենք, դա այն է, որ դեռևս 2 տարի առաջ, երբ ակնհայտ դարձավ, ինչպես եւ մենք մի տարի դրանից առաջ պնդում էինք, որ լինելու են հերթական խորհրդարանական ընտրությունների եւ որ ՀԱԿ-ը գնալով հերթական խորհրդարանական ընտրությունների ընդունեց խաղի կանոնները, այսինքն պետք էր պայքարել խորհրդարանում ներկայացված լինելու համար, այդ առումով մենք գտնում ենք, որ խորհրդարանական ընտրություններին պետք է պայքարել գաղափարական հենքի վրա,
որովհետև դրանով իշխանապողություն չես անում, դրանով քայլ ես անում դեպի հնարավոր ապագա իշխանապողություն, այնպես որ մենք նախընտրեցինք դա առաբելություն կամ բան ես ցանկացած զգաբարախոսություն գրող մարդկանց հարգում եմ ու նրանք ունեն իրենց իրավունքը, դա խնդիր է, որ պետք է տրվի ընտրողի դատին, ընտրողը ընտրի, մենք նախընտրեցինք Բաշենկով հանդես գանք։ Լավ, Սերգեյ Սարգսյանը ասում է, պարոն Արզումանյան, հեշտ է Ռաֆի Հովանեսյանի հետ աշխատելը և մյուս հարցը օրենս դրական նախաձեռնությունների ինչ-որ պլաններ կան, հասկանալի է, դժվար է այդպիսի բան անել փոքր խմբակցության համար, բայց ամեն դեպքում։ Սիրելի Սերգեյ, ցանկացած մարդու հետ, որը ունի, որը անհատականություն է, ունի իր տեսակետները, իր կարծիքները, և պատրաստ է բանավիճել իր տեսակետների հետ վերաբերյալ դժվար է աշխատելը, անշուշտ, բայց հենց հմայքը աշխատանքի նրանում է, որ մարդիկ ունենան տարբեր կարծիքներ և կարողանան միմյանց հետ բանավիճելով, աշխատելով գան ընդհանուր լուծումների։ Ես կողմնակից չեմ, երբ լինում է մեկ լիդեր, որը հրահանգներ է տալիս և մնացածը, դա կուրադավանություն է կոչվում, ես այդ կուրադավան կուսակցությունների փորձը ցույց է տվել ինչի է բերում դա, որ դաշտում է լինի ընդդիմադիր թե իշխանական, այնպես որ անշուշտ տարբեր լինելով, անշուշտ տարբեր մշակույթներում մեծացած մարդիկ լինելով, տարբեր մոտեցումներ որոշ հարցերի շուրջ ունենալով, մենք կարող ենք և բանավիճել և այն, բայց կարծում եմ դա շատ կարևոր գործընթաց է հաջող աշխատանքի համար։ Ինչ վերաբերում է նախաձեռնություններին, այո, ճիշտ է, շատ դեռևս շուտ է, բայց արդեն իսկ գիտեք, երկու կոնկրետ նախաձեռնությամբ մենք հանդես ենք եկել, առաջինը դա հակակոռուպցիոն ժամանակավոր հանձնաժողովի ստեղծումն է, երկրորդը Պոնտոսա հույների ցեղասպանության ճանաչումը, այդ երկու օրինագիծ արդեն մտել են շրջանառության մեջ, աշխատում ենք երրորդ օրինագծի վրա, որը վերաբերում է, որի հիմնական պատճառը թերևս հարսնակարի ողբերգությունն էր, բայց ավելի լայն ընթացակարգ ներառելու, խոսքը գնալու, ինչպես ստեղծել այնպիսի իրավիճակ, ինչպիսի օրենսդրական փոփոխություններ անել, որ կարգավորվի այդ դաշտը թիկնազորի, թիկնապահների, այդ օբյեկտների կառավարման և այլն, դա մի մեծ փաթեթ պետք է լինի փոփոխությունների, որ մենք առաջարկում ենք։ Իսկ կոնկրետ առաջարկները կասեք, որոնք են, այսինքն թիկնապահներից ազատվել, ընդունել ոստիկանների, թե ինչպես անել։ Գիտեք, քաղաքակիրթ ցանկանում, նույնիսկ ոչ քաղաքակիրթ, նույնիսկ Ռուսաստանում, նույնիսկ Մոսկվայում բաներ կան, այսինքն եթե դու օբյեկտ ես բացում, դու պարտավոր ես պայմանագիր կնքել երկու ծառայությունների հետ, հրշեջ և ոստիկանություն, դա կոչվում է կուպից կնոպկո, վճարում ես, այդ կոճակը դնում են, տեղադրում են և պարտավորվում է ոստիկանությունը հրահանգ բան ահազանգ ստանալուց հետո երկու րոպեմ տեղ գալ և բանալու, նույնը Վրաստանում կա, Վրաստանում նույնիսկ սոցիալական խնդիր է լուծվում դրանով, պարոն Սահակաշվիլին նախկին վետերաններին պատերազմի բոլորին ընդգրկել է ոստիկանության կազմի մեջ և նրանք պարեկային ծառայություն են կատարում, եթե օբյեկտը կամ ռեստորանը կամ համալիրը մեծ է, այնտեղ տեղ են հատկացնում, եթե ոչ կարող է շրջիկ, այսինքն կան տարբեր տասնյակ առաջարկներ, ես այս օրինակը բերել եմ, որ հասկանում եք, ամեն տեղ պետք է կանոնները կարգավոր են, եթե դուք բացում եք լողավազան, դուք պարտավոր եք փրկարար ունենաք լողավազանի կողքը, որ եթե մարդ խեղդվի, դա պատահում է անկախ ցանկությունից, որ կարողանան օգնել, նույնը պետք է կանոնակարգվի և սա փաստորեն կատալիզատոր հանդիսացավ հարսնակարը և այնպես որ այդ նախաձեռնությունը նույնպես։ Լինելու են բազմաթիվ, Սերգեյ, նախաձեռնություններ, որոնք հիմա չգիտեմ մանրամասնելու, նախ ես ինքս պատկերացնում եմ, որ այն նախաձեռնությունները, որոնք նախկինում ժառանգությունը ներկայացրել է և չի հասցրել ավարտին, դա լուստրացիայի օրենքն է և ընտրական օրենսգրքի ռադիկալ վերանայում, այդտեղ մենք առաջարկելու ենք թե ընտրացուցակների հրապարակումը, թե մատի թանաքոտումը, թե 100% անոց
համակարգին անցնելը, հա, մեծ համամասնական դրանից բացի ես գտնում եմ, որ պետք է ամբողջությամբ վերանայվի մեր քրեական օրենսդրությունը, քրեական օրենսգիրքը, քրեական դատավարության օրենսգիրքը։ Մենք 21-րդ դարում ենք ապրում եւ թերևս շատ քիչ երկրներ են մեր պես, որ մարդկանց նախնական կալանքի ինստիտուտը պետք է ամբողջությամբ վերանայվի, տնտեսական հանցագործության մեջ կասկածվող մարդուն չպետք է կալանավորել։ Եվ նորմալ երկրներում այդպես չի արվում։ Եթե դատարանը անաչար արդար դատարանը ապացուցի նրա մեղքը, նա պետք է գնա եւ համապատասխան տարիներ անցկացնի մեկուսացման մեջ, բայց մինչ այդ դա սովետական ռեպրեսիվ մեխանիզմն է, որ մարդուն կալանավորում են, որպեսզի կարողանան ճնշում գործադրելով պարտադրեն ցուցմունք տալ, եւ ընդհուպ մինչեւ 1 տարի կարող են պահել կալանքի տակ, որից հետո նույնիսկ եթե չի ապացուցվում մեղքը, արդեն իսկ ինչ որ բանի ստիպված գնում են ինչ որ հոդվածով դատելու, որպեսզի այդ 1 տարին հետո հատուցում չառաջանա եւ այլն։ Այսինքն այդ գրավի ինստիտուտը, որը Հայաստանում ընդհանրապես չի աշխատում, 0.3%-ում են միայն թույլ տալիս մարդուն գրավի տակ ազատ արձակել եւ այլն։ Այդ ամբողջ բաները եղան քրեական օրենսգրքի շատ յուրօրինակ փոփոխություններ, երբ գնում էին քաղաքական դատավարությունները, գիտեք որ քաղաքական գործիչներից շատերը չէին ոտքի կանգնում դատարանի ներս մտնելուց, նրանց ոչ միայն պատժիչ սանկցիաներ էր կիրառվում, դուրս էին անում դատարանի դահլիճից եւ այդ ժամկետը չէր ընդգրկվում ընդհանուր ժամկետի մեջ, այլ նաեւ որոշեցին մի փոփոխություն անել ազգային ժողովով, երբ կարելի է մարդուն դատել առանց իր ներկայության։ Սա աբսուրդ է, սա միջնադար է, այն նման բաներ կան, որ պետք է ամբողջությամբ փոփոխվի։ Բան հարկային օրենսդրության ռադիկալ վերանայում, ես ինքս կողմնակից եմ, որ ազատ, որ նոր ստեղծվող մանր բիզնեսները մի քանի տարով ազատվեն հարկերից, որ միկրոբիզնեսը ընդհանրապես հարկ չմուծի, որ միջին բիզնեսում էլ կան տարբերակներ քննարկելու, այսինքն կան մեխանիզմներ, որոնք արդեն նաև կիրառվել են տարբեր երկրներում սեփականաշնորհման հետ կապված։ Ես լինելով ազատական ոչ մի դեպքում խոսք չի գնում վերանայելու սեփականաշնորհման գործընթացը, բայց նույնիսկ այնպիսի քաղաքակիրթի երկրներ, ինչպիսին Մեծ Բրիտանիան է, երբ Լեյբորիստները 97 թվականին եկան իշխանության, նրանք վերանայեցին Մարգարետ Թետչերի ժամանակ արված լայնածավալ պրիվատիզացիան, եւ դա կոչվում էր windfall tax, այսինքն համու բերած փողը բանի հարկը, այսինքն ինչ որ ձևով դու ստանում ես մի ահռելի սեփականություն, որի գինը չի համապատասխանում շուկայականին, եւ վերանայեցին 20 տարի անց, ինչ որ մեկ անգամյա մուծման հարկ սահմանեցին, կա շատ բարդ ֆորմուլա, որով կարելի է դա հաշվարկել, այսքան ձևեր կան եւ այդ առաջարկները սա մի քանիսն են, ուղղակի ես կարծում եմ մեր հաղորդումը չի լինի։ Վերադառնանք ամեն դեպքում ներողություն, եթե դեմ չեք թիկնապահների ինստիտուտին, ձեր առաջարկներն ինչ է կարծում, նախ ինչպես ընդունեցի եւ հետո ինչպես կընդունեն, հատկապես այն մարդկանց կողմից, ովքեր ունեն այդպիսի կենտրոններ, ռեստորաններ ու նման մեծ համալիրներ։ Գիտեք, օրենքը ունեն սեփական թիկնապահ։ Օրենքը այնպիսի մի բան է, որը մարդու ընդունել չընդունելով է, մարդուն պարտադրում ես, որ ինքը ենթարկվի գործող օրենքին, սա նորմ է ամբողջ աշխարհում։ Պետք է իսկ մեզ մոտ։ Իսկ թիկնապահները, գիտեք, թիկնապահ, ես չեմ ասում, որ մարդ իրավունք ունի թիկնապահ ունենալու, այդտեղ չի խնդրի, պետք է կարգավորվի, ինչպես է թիկնապահ դառնում մարդ, ով է պատասխանատուն լիցենզավորելու թիկնապահի գործնոյությունը, ում է ենթարկվում, ինչպիսի մեքենաներ կարող է, ինչ զինամթերք կամ զենք կարելի է թույլատրել կամ չթույլատրել, ինչ սպորտային մարզաձևերի մասնագետին կարելի է թույլ տալ այդ օգտագործ, դա գիտեք մի մեծ բան է, ցանկ է, որ պետք է անել։ Իսկ ինչ վերաբերում է այդ ձեր ասած մարդկանց, մարդիկ չեն սիրում ամրագոտի կապել մեքենայում, եթե օրենքը պարտադրում է, տուգանում են, գրպանին են խփում, մարդ սկսում է կապել, պետք է տուգանել, պայքարել, ստիպել եւ բոլորը։ Ասում ենք պետք է, հնարավոր է Հայաստանում այդ օրենքը այդպես խիստ մշակել, այսօր պետք է ու պետք է ենթարկվել։ Կոնկրետ այդ խումբը, ովքեր ունեն այդ մեծ բիզնես։ Դա կախված է ինձնից, ձեզնից եւ Սերգեյից։ Եթե մենք հետամուտ լինենք մեր իրավունքների համար, պայքարենք ամենուրեք, ամեն օր թույլ չտանք մեր իրավունքները խախտվեն, տեսնում ենք, որ վերջին տարիներին իրոք քաղաքացիական հասարակությունը ձևավորվում է, մենք չենք հանդուրժում շատ բաներ, դա լինի օտարալեզու դպրոցները, դա լինի
թեղուտը, դա լինեն էկոլոգիական մյուս հարցերը, եւ հարցնակարի այս ցասումը, որ առաջացավ հասարակության կողմից, կարծում եմ, այո, քայլ առ քայլ, որևէ իշխանություն լավ կյանքից չի, որ գնում է ռեֆորմների, պարտադրում է հասարակությունը այդ ռեֆորմները։ Լավ, շնորհակալ եմ, Աստղիկ Կարապետյանն ասում է մարտի 1-ի դեպքերից հետո մի ձայնագրություն էր հայտնվել համացանցում, որտեղ դուք ձեր թիմակիցներից մեկի հետ հեռախոսազրույցում կարգադրություններ անելով բավականին նվաստացուցիչ արտահայտություններ էիք անում այն մարդկանց մասին, ովքեր ձեր համախոհն էին, ու մարտի 1-ին Շահումյանի հրապարակում էին։ Ինչ կասեիք այս մասին, այս թեմայով կան մեկ հարցել կա այս թեմայով եւ անգամ լինք է տեղադրված, որտեղ ձայնագրությունները կան։ Ну я сейчас հարցի պատասխանեմ, հետո։ Սպառիչ պատասխանում։ Կա չէ, մյուսին է կարող են թե այլ հարցադրում։ Առաջինը Աստղիկ, հա։ Կարապետյան։ Հարգելի Աստղիկ, նախ ասեմ ձեզ, որ այդ ձայնագրությունների տեղադրումը համացանց դա բացարձակ իրավունքների խախտում է, դա ապօրինի գործողություն է, որևէ մեկը իրավունք չի ունեցել գաղտնալսել իմ խոսակցությունները, կա Հայաստանի սահմանադրություն, որով նամակագրությունը եւ հեռախոսազանգերը գաղտնի են եւ հատուկ դատարանի որոշմամբ հիմնավորված մեղադրանքի ժամանակ կարելի է ինչ-ինչ դեպքերում թույլատրել, ինչը համատարած բնույթ է այսօր ցավոք սրտի Հայաստանում։ Անանում ես զարմանում եմ, որ գիտեք, հիմա դա ոչ միայն մեզանում է ընդունված, ոչ Ռուսաստանի համացանցը, ռուսական սայթերը ողողված են օպոզիցիոն գործիչների անձնական հեռախոսազրույցներով, չեմ կարծում, որ նորմալ դաստիարակված մարդը պետք է այլ մարդկանց անձնական զրույցները լսի եւ հետո էլ քննարկի։ Ինձ սովորացրել են մանկուց ուրիշների նամակները չկարդալ, դա ձեզ չի վերաբերվում Աստղիկ, ես ում հետ անձնական խոսակցություններում ինչ եմ ասել, ինչ վերաբերում է իմ համախոհներին, իմ համախոհներից որևէ մեկը խնդիր չունի նման բաների հետ, որովհետև նրանք բոլորը կիրթ մարդիկ են եւ գիտակցում են, որ անձնական խոսակցությունները, որոնք նախատեսված չեն հրապարակման, քննարկման առարկա չեն։ Լավ, Արտուր Մովսիսյանն ասում է, պարոն Արզմանյան, դուք ձեր եւ ձեր կուսակցությունը չի կարծում, որ երկրի հիմնավոր բարեփոխումների համար անհրաժեշտ է իրականացնել իշխանափոխություն, եթե այո, ապա ինչ ճանապարհով, ինչպես վերադարձնել ժողովրդի վստահությունը ընդդիմության հանդեպ։ Ճիշտ է գտնում արդյոք ընդդիմադիր բոլոր ուժերի միավորումը այդ խնդրի լուծման համար, եւս մեկ հարց էր, կարծիքով ինչպիսի զարգացումներ կլինեն հակ ակտիվիստ երիտասարդների արտահասման գործում, շնորհակալ ենք։ Ну, հակ ակտիվիստներից խոսեցինք արդեն, հա, դրա համար ճիշտ ասած իշխանափոխությունը ուրեմն անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է երկրի իրավիճակը փոխելու։ Մենք 4 տարի առաջ, հա, Սերժ Սարգսյանը փոխարինեց Ռոբերտ Քոչարյանին, եղավ ինչ որ առումով իշխանափոխություն, բայց ոչ մի բան չփոխվեց, եթե ավելին չասենք։ Ուրեմն ի՞նչ է իշխանը։ Մեր կարծիքով, մեր կուսակցության մոտեցումը այն է, որ պետք է համակարգային փոփոխություն լինի։ Անձերին փոխելով այս համակարգում, այս ամբողջությամբ կոռումպացված, այս մոնոպոլիզացված համակարգում որևէ բան չի փոխվի, մենք օգնակից ենք, ինչպես եւ եվրոպական երկրների զգալի մեծամասնությունը անցնել խորհրդարանական կառավարման համակարգին եւ այդ ուղղությամբ քայլեր պետք է ձեռնարկենք։ Լավ է, իշխանափոխություն ասելով չէ, հասկանում եք, արաբական ասացված, ինչքան էլ ասես խորմա, վերանի թամը չի քաղցրանա։ Հիմա ասեք, իշխանափոխություն ենք ուզում, բոլորս ենք ուզում աշխատենք ամեն օր մենք մեզանուն մեր մեջ ստրոկին կոտրելով, մեր մեջ օրինապաշտ քաղաքացի դառնալով, մեր իրավունքների համար պայքարելով, քայլ առ քայլ տանենք Հայաստանը դեպի նորմալ պետություն։ Հրիպսի Մեջեբեջյանն ասում է, ինչու է գալու Սահակյանը հիմա հայտնաբերել, որ Վանոս Իրադեղյանը պատմական երևույթ է, լուրջ քաղաքական գործիչ, որպես փորձառու քաղաքական գործիչ, չեք ասի, դուք ինչ եք տեսնում սրատակ, փշի-փշի են անում, որ Վանոս Իրադեղյանը գա ձերբակալեն, թե Վանոն պետք է։ Ես գուցե փորձառու քաղաքական գործիչ չեմ, բայց փորձառու Գալուս Սահակյանագետ չեմ։ Կարո Գալուս Սահակյանին դիմեք այդ հարցով, թող պատասխանի։ Ռուսիմեն այլ հարց ունի գրքին, Դավիթ Շահնազարյան իր վերջին հարցազրույցում մի քանի մեղադրանք է հնչեցրել կոնգրեսի հաստային մասնավորապես կոնգրեսը կանաչ լույսը վառում քոչանիզմի համար, քոչանիզմը վերադառնում է Հակի ջանքերի շնորհիվ եւ այլն, ինձ հետ ակնկալում է, թե ինչ կարծիք ունի պարոն Արզմանյանը սրա հետ կապված եւ մի բան էլ, երբ ազատ դեմոկրատներն անջատվեցին կոնգրեսից, Լևոն Զուրաբյանը պարզաբանեց, որ հոգնածները հիասթափվածներն են գնացել Դավիթ Շահնազարյանի, Արամ Զավենի
Սարգսյանի, Հովհանես Հովհանեսյանի դեպքում ասացին, որ կոնգրեսը մաքրվում է։ Ձեր կարծիքով հիմա կոնգրեսը մաքրության, զուլալության ինչ աստիճան ունի, եւ դուք էլ Դավիթ Շահնազարյանի պես վիրավորվեցիք, ձեր հեռանալուց հետո նման գնահատականներ լսեցիք, ինչ զգացիք այդ ժամանակ։ Շնորհակալություն, Դավիթ Շահնազարյանը վիրավորվել էր հատկապես Հրանտ Բագրատյանից։ Կամ եք կոնգրեսում, որից դուք եք վիրավորվել։ Շատ ծավալուն հարցեր հրեցում է, հա, նախ սկսեմ նրանից, որ Դավիթ Շահնազարյանը հմուտ քաղաքական գործիչ է, որը կարողանում է մշտապես ինքը հստակ ձևակերպել իր տեսակետները, իր կարծիքները հայտնել եւ մեկնաբանության կարիք, եթե կա, ավելի լավ է իրենից հարցնել, ինքը հստակ իր մտածումները հայտնել է, ինչ վերաբերում է որ վիրավորանքներին, ես ճիշտ ասած քաղաքականությունը կյանք է, ընդհանրապես վիրավորվելը դա քաղաքական կատեգորիա չի, ես որևէ մեկից չեմ նեղանում կամ վիրավորվում, դա բան չի, ամեն ինչ պատմությունը տեղն է դնում, ինչ վերաբերում է այդ հայտարարություններին, հա, որ հոգնածներ բան, գիտեք, նույն կառավարությունը վերջերս որ ծրագիրը ներկայացրեց, մի նախադասություն կար, որը հետո հանեցին, խոլեմություն ունեցան, գրաված էր, որ Հայաստանը էլ ավելի ուժեղացած դուրս եկավ միջազգային ճգնաժամից, ուր եկանք հիմա սա է, հիմա ամեն մի հերթական կուսակցության դուրս գալուց հետո հակը էլ ավելի ուժեղ է դուրս գալիս, զտվում է, մաքրվում է, գուցե եւ մաքրման պրոցեսը ինչ է հարցը, զուլալության աստիճանը, գիտեք, լաթը որ շատ լվանում է, սկսում է ծակծոկվել, չէ՞, ծակոտվել, գուցե այնքան զուլալանա, որ մեջը բան չմնա, չգիտեմ, դա իրենց հարցն է, իրենց։ Իսկ այստեղ Վանո Սիրադեղյանի հետ կապված, ասում է փշիփշին անում, որ Վանո Սիրադեղյանը գա ձերբակալեն, թե Վանոն պետք է, մենք սրան չպատասխանեցիք։ Ну, ճիշտ ասած, չեմ կարող ասել, պետք է, պետք չէ։ Ես ասացի իմ տեսակետը, որ ես գտնում եմ, որ Վանո Սիրադեղյանը ունի իրավունք ապրելու իր երկրում եւ արժանանալու արդարադատության իր երկրում։ Վանո Սիրադեղյանի թեմայով հարցեր կամ, բայց անցնենք առաջ, որովհետեւ արդեն գրեթե բոլոր հարցերին պատասխանեցինք։ Հիմա Դանիել Իոնիսյանն ասում է, ինչպիսի օրենսդրական նախաձեռնություններով եք հանդես գալու ԱԺ աշնանային նստաշրջանում, խնդրում եմ թվարկել, հարգելի Դանիել, արդեն մի քանի թվարկումներ ունեմ։ Ես ուղղակի ավելացնեմ, Դանիել, ես արդեն թվարկեցի, քեզ էլ որպես ժառանգություն կուսակցության անդամ հորդորում եմ կապվել խմբակցության հետ եւ հարցերը տալ ոչ թե Facebook-ով, այլ այցելել խմբակցություն, պատրաստ եմ քննարկել բոլոր այն նախաձեռնությունները, որ թվարկեցի, լսել քո առաջարկած նախաձեռնությունները եւ ամբողջությամբ աջակցել դրան օրենքի վերացելու գործում։ Գևորգ Ղահրամանյանը ասում է, պարոն Արզումանյան, ի՞նչ կարծիք կհայտնեք ներկայիս արտաքին գործերի նախարարի գործողությունների վերաբերյալ, կոնկրետ որ գործողության նշված չէ։ Ես ճիշտ ասած անձերին չեմ մեկնաբանում, Էդվարդ Նալբանդյանը հետ Նալբանդյանը աշխատել է, երբ ես եղել եմ արտգործ նախարար, եղել է դեսպան։ Ես կարող եմ ընդհանուր ասել, որ ցավոք սրտի Հայաստանի այսօրվա արտաքին գերատեսչությունը, անկախ նրանից ով է ղեկավարում, վերածվել է իշխանության, ուրեմն կառավարության սպասարկման PR մի կամպանիայի, որովհետև գիտենք, որ արտաքին քաղաքականությունը դա ներքին քաղաքականության արտացոլումն է եւ շարունակությունն է, լեգիտիմության պակաս ունեցող իշխանությունը, որը մարտի 1-ը իրականացրել եւ այլն, եւ ուներ հարյուրավոր քաղաքբանտարկյալներ, ոտնահարում էր ամեն օր, ամեն քայլի տասնյակ հազարավոր մարդկանց իրավունքները, նման իշխանության պարագայում արտաքին գերատեսչությունը ստիպված փորձում է տարբեր ատյաններում բացատրել, որ այդպես չէ, որ կան օբյեկտիվ պատճառներ եւ այլն։ Այդ առումով Հայաստանի արտաքին գործոց նախարարության հիմնական գործողությունները վերջին 3 տարիներում այն էր, որ խուսափեն ԵԽԽՎ-ից բաժամիություններից, որ խուսափեն քաղբանտարկյալ եզրույթի օգտագործումից, խուսափեն տարբեր ատյաններում Հայաստանին քննադատելու, ցավոք սրտի դա ուղղակիորեն կապակցված է ներքին իրավիճակից, ուրեմն պետք է Հայաստանը դառնա ժողովրդավարական, որպեսզի կարողանա արտաքին գործոց նախարարությունը մշակել եւ իրականացնել արտաքին քաղաքականություն եւ ոչ թե այսօր նախագահականից հանձնարարություններ ստանա եւ ուղղակի սպասարկի այդ հանձնարարությունների կատարումը։ Վահե
Հակարյանն ասում է, պարոն Արզմանյան, 2008 թվականի փետրվարին Լևոն Տեր-Պետրոսյանի հրավիրած հանրահավաքներից մեկում դուք ասացիք մոտավորապես հետևյալը. «Պարզ բանականությունն անգամ հուշում է, որ միավորված ընդդիմությունն ավելի շուտ կհասնի հաղթանակի, քան մասնատված ընդդիմությունը»։ 2010-ին ինչ ձեզ զրկեց պարզ բանականությունից։ Արդյոք ձեր այս խոսքերի և արարքի անհամապատասխանությունից կարող են եզրակացնել, որ դուք այլևս ոչ թե Homo sapiens եք, այլ Homo Արդացեք, արդացեք, ոչ մի։ Վահե, հա։ Ուրեմն, Վահե, ես մի խորհուրդ կտայի, դուք երևում է երիտասարդ եք, հա, նկարից դատելով, ընդհանրապես որևէ եզրույթ հասկացություն օգտագործելուց, ճիշտ է նախ ծանոթանալ և փորձել 94 թիվ, այո, երիտասարդ եք։ Այո, հասկանալ ինչ չեք նկատի ունենում, դուք երկու գաղափար խառնում եք իրար։ Homo sapiens-ը դա անտրոպոլոգիական տերմին է, և ընդհանրապես դա մարդկության, հա, տարբեր փուլերում մարդկության ինչ-որ անվանում է տրվում, հա, այսօրվա ապրող ժամանակակից մարդը կոչվում է Homo sapiens, դուք նույնպես Homo sapiens եք անվանվում, Վահե, ինչ վերաբերում է Homo faber-ին, դուք պետք է գիտակցեք, որ դա փիլիսոփայական եզրույթ է, և չի կարելի փիլիսոփայական ու անտրոպոլոգիական եզրույթները, նույնիսկ եթե ուզում ես խառնել, հեգնես որևէ մեկին, խառնել ճիշտ չէ, որովհետև տրամաբանությունը հետևյալն է, որ մարդուն հարցնես դուք հայ եք թե արվեստագետ, դա բան է, ինչ է, Homo faber ձեզ ասեմ, որ իմանաք, դա հայտնի գերմանացի գրող Մարկս Ֆրիշն է այդ տերմինը մտցրել, գրքի հերոս կա, որի անունը Ֆաբեր էր, և դա ունի, բազմաթիվ փիլիսոփաներ գրել են այդ տերմինի մասին, իր դեպ ձեզ բացատրեմ, որ Homo faber նշանակում է նաև արարիչ, և շնորհակալ եմ այդ գնահատականի համար, Homo faber կոչվում են այն մարդիկ, որոնք արարում են և կարողանում են շրջապատի վրա գործիքների միջոցով, այդ վեպում այդ լրիվ նկարագրված է, ազդեցություն ունենալ, այնպես որ գնահատականի համար շնորհակալ եմ։ Այդ ելույթը, որից դուք փորձեցիք իմ բանականության հետ կապված, հա, բան, հետևություն անեք, ինչպես էր դա հարցը։ Այ, հիմա գտնենք անցանք առաջ, որովհետև պարզ բանականությունն անգամ հուշում է, այդպես ինչ-որ նախադասություն։ Հա, որ ընդդիմությունը պետք է միավորված լինի, հա։ Այո, ես դա ասել եմ, այո։ Դա ասել եմ, ավելի շուտ կհասնի հաղթանակի, քան մասնատված ընդդիմությունը։ Այո, և դա ասել եմ 2007 թվականի դեկտեմբերի 8-ի հանրահավաքում, Վահե, եթե այդքան ինձ ցիտում եք, ճիշտ ցիտեք, ուրեմն ես դա ասել եմ, այո, ընդդիմության մասին, ես նկատի չեմ ունեցել, որ ընդդիմությունը համագործակցի, միավորվի ավազերպետական ռեժիմի մի մասի հետ և փորձի այդ մի մասի հետ միասին պայքարել ավազակապետության մնացած 2/3 հետ, դա անընդունելի տարբերակ է իմ համար, դրա համար էլ ես այսօր այլևս հակի հետ չեմ, որովհետև ես գտնում եմ, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը նույնքան պատասխանատվություն է կրում մարտի 1-ի համար, կեղծված ընտրությունների համար, քաղբանտարկյալների համար և այլն, ոնց որ ՀՀԿ-ն և օրինաց երկիրը, և դրանցից որևէ մեկի հետ համագործակցությունը ես անհարիր եմ համարում, և գտնում եմ, որ սրբապղծություն է մարտի 1-ի զոհերի հիշատակի նկատմամբ։ Լավ, մենք 5 րոպե ունենք, կարդամ վերջին հարցը, ՀՏԳ-ը այդպես է ներկայանում օգտատերը, պարոն Արզմանյան, անկախ Հայաստանի բոլոր արտգործ նախարարները ինչ-որ տարօրինակ օրինաչափությամբ դառնում են ընդդիմադիր, նույնիսկ լիդերներ, նախագահի թեկնածուներ, ձեր դեպքում նույնիսկ խաղբանտարկյալ, Օսկանյանի գործերն էլ կարծես լավ չեն, դա պատահականություն է, թե բազմակետեր։ Ու ես ասում եմ, դուք հարցի, չգիտեմ, նորմալ է, ինչ վատ է, որ արտգործ նախարարները շփվում են աշխարհում, լավ բաներ էլ են տենում, փորձում են այդ լավ բաները կիրառեն Հայաստանում, երբ լավ բան ես փորձում կիրառեն, իշխանությանը դուր չի գալիս, քեզ տանում են բանտ կամ այլ ձևեր են գտնում, որ ստիպված դառնում ես ընդդիմադիր։ Օրինաչափություն է, փաստորեն։ Կարելի է այդպես համարել, բայց չեմ կարծում, որ Էդվարդ Նալբանդյանը հետևի այդ օրինաչափությանը։ Արտակ Հարությունյան ծավալուն հարց է գրել, փորձենք համառոտ կարդալ։ Պարոն Արզմանյան, ընթացիկ տարվա մարտի 24-ին ստորագրվեց մի փաստաթուղթ, որը կոչվում էր «Ուխտ Նոր Հայաստանի»։ Այդ փաստաթղթի ստորագրողներից մեկն էլ դուք էիք։ Մի կողմ թողնենք փաստաթղթի իմ գնահատմամբ ոչինչ չասող բոլոր ձևակերպումներն ու անդրադառնանք մեկին։ Այնտեղ գրված է, մենք հաստատում ենք մեր ներսում որոշումների կոլեգիալ ընդունման կարգը, Ռաֆի Հովանիսյանի մարմնավորած
քաղաքական, մարդկային ու էթիկական որակների եւ ուղղանիշների հանգույն։ Չէ՞ կարծում, որ սա ինչ-որ անձնապաշտության տարրեր է պարունակում, ազատական գաղափարախոսության գրողը ինչպես կարող էր նման փաստաթղթի տակ ստորագրել, պարտավորվելով գործել որևէ անձի մարմնավորած քաղաքական, մարդկային ու էթիկական որակների ուղղանիշների հանգույն։ Դուք շատ մեծ ուշադրություն եք դարձնում բարերին, այդ հանգույն բառը բավականին քննարկումների է արժանացել, դա գիտեք, սփյուռքահայությունը ունի իր ոճը արտահայտման, Հայաստանի բնակիչները ունեն իրենց ոճը, գիտեմ Արցախում այլ կերպ են արտահայտվում, որը նորմալ է, այդտեղ ազատականության այդ փաստաթուղթը ընդամենը համաձայնություն է միասնական թիմով, միասնական գաղափարներով առաջ գնալ և այդտեղ հստակ նշվում է, որ որոշումները կայացվում են կոլեգիալ, ինչը ազատականության համար կարևորագույն բանն է, իսկ բարոյականությունը մարմնավորը բոլորս էլ մարմնավորում ենք ինչ-որ բարոյականության տարբեր բաներ և այդ բոլորիս մարմնավորված բարոյականության հանգույն կարող ենք առաջ գնալ, հիմա ես այդպես խորդ կտայի ավելի շատ առաջնորդվել մեր հրապարակած նախընտրական ծրագրով, նոր Հայաստանի մեր տեսլականը և պատկերացնել ինչպես ենք մենք աշխատելու, իսկ դա մեր ներքին օգտագործման աշխատանքային թուղթ է։ 4 րոպե ունենք, վստահեմ կհասցնենք։ Անուշ Խաչյանը կրկին հարցնում է Սիրադեղյանի մասին, բայց հավելում ունի. Ինչպես եք վերաբերում Սուրեն Սուրենյանի հայտարարություններին։ Վանո Սիրադեղյանի մասին հայտնեք, խնդրում եմ ձեր կարծիքը։ Սուրեն Սիրունյանը, գիտեմ, որ ասուլիս էր տվել, հա, Սուրեն Սիրունյանը տարիներ շարունակ եղել է Վանո Սիրադեղյանի թիկնազուրի պետը և անձամբ թերևս բոլորիցս շատ է շփվել, որովհետև աշխատանքի բերումով օրերով եղել է Վանո Սիրադեղյանի կողքին, ինչ-որ բաներ է պատմել այդ ժամանակներից, իր գնահատականներ է տվել, ես նորից որպես ազատական գտնում եմ, յուրաքանչյուր մարդ իրավունք ունի ցանկացած կարծիք հայտնելու, այնտեղ կան ինչ-որ պատասխաններ են հնչել, ոնց որ ինչքան հիշում եմ հրաշավարության որոշ անդամների անունները տրվել, եղել են պատասխաններ, դա կարծում եմ ընթացքում ժորնալիստները հետամուտ կլինեն և կգտնեն, ով է ասում ճշմարտությունը, ով ոչ, չեմ կարծում, որ դա պետք է սարքել հայոց պատմություն, մենք շատ ավելի շատ այլ խնդիրներ ունենք այս պահին քննարկելու։ Սուրեն Սիրունյանի հիմնական ուղերձը եղել է նա, որ նա սատարում է Վանո Սիրադեղյանի վերադարձի այս շարժումը, դա կարծում եմ լավ, շնորհակալ եմ, հիշեցնեմ, որ մեր հյուրն էր նախկին արտգործ նախարար ազգային ժողովի պատգամավոր Ալեքսանդր Արզումանյանը, պարոն Արզումանյան, թե ավելացնելու բան ունեք խնդրեմ, եթե ոչ ավարտենք։ Շնորհակալություն, կհետևեմ Facebook-ում քննարկումներին։ Հաջողություն, կհանդիպենք մյուս շաբաթ։